Եթե թույլ կտակ եւս մեկ հարց տրանսֆերտներին է վերաբերվում մուտքը, այսինքն դրսից փոխանցումների մասով աճ ունենք թե ոչ, թե նույնն է մնացել նախորդի համեմատ եւ այդ ցուցանիշ։ Իրականում տրանսֆերտների մասով մենք կոնկրետ վերջի մարտ ամսին եւ ապրիլ ամսի գնահատականներով որոշակի աճ ունենք ոչ առևտրային փոխանցումների մասով, բայց մի քիչ երկարաժամկետ տրենդը եւ հատկապես առաջին ամիսները հակառակը էական նվազում ունենք, այսինքն թե նայենք բավականին խոշոր տրանսֆերտների նվազում ունենք եւ ինքը մի քանի կտոր կա, եկեք մի քիչ բացեմ, որտեղ կարևոր է խոսակցելն է, նախ տրանսֆերտների դերը տնտեսության մեջ տնտեսական զարգացման հետ համահունչ պետք է նվազի, որտեղ ինչքան զարգանում է, տրանսֆերտները չեն կարող էական դեր լինել եւ միջազգային ներդրողների հանդիպումների ժամանակ էլ մենք մի սա ընդգծում ենք, այսինքն դա ոչ թե խնդիր է, այլ դա լավ է, որովհետեւ նշանակում է, որ տնտեսական աճի մեջ դա շատ ավելի փոքր մաս է։ Այսինքն օրինակ մի 10 տարի առաջ Հայաստանի Հանրապետություն տրանսֆերտները հնայի մեջ 12-ից 15% էին, որը հիմա լավ է թե վատ է, եւ թե այդքան լավ չէ, հիմա արդեն նվազում է մինիմումի ժամանակ դարձավ մոտավորապես 4-5%-ի, մեր կարծիքով դա մի քիչ ավելի ցածր է, քան երևի թե ավելի հավասարակշիռ վիճակը 7%-ի կարգի թիվ է կամ 6-7%-ի կարգի թիվ է։ Նվազումները դա ոնց որ ընդհանուր երկարաժամկետ տրենդի մասով, որ դա պետք է հասկանանք, որ կարևոր է։ Թվերը կարող եմ անդրադառնալ, եթե մանրամասն պետք է, բայց եկեք պատմությունը պատմում, դա ավելի կարծեմ ճիշտ է։ Երկրորդը, եթե նայենք թե տրանսֆերտների մեջ այդ շատ կտրուկ նվազումը կոպիտ ասած, թե ինչով էր պայմանավորված, թե արդյոք դա վիճակագրական խնդիր կա թե չկա, տեսեք, օրինակ արժութային շուկայում մենք բացարձակապես որևէ արժեզրկման ճնշում այդ տրանսֆերտների կողմից չենք նկատել, հա, այսինքն թե կոպիտ ասած առաջի հայացքով նայենք թվերին, թե տրանսֆերտները այդքան նվազում էին, վերջի մի քանի ամիսներին բացի ապրիլից, հա, մի քիչ ճնշում կակնկալենք, որտեղ շատ խոշոր նվազում է, բայց որևէ բան չենք նկատել, եւ մեր հիմնական դիտարկումներից մեկն է, որ արդեն ոնց որ միացնելով ձեր ասած կանխիկի կտորին, որ շատ դեպքերում մենք տեսնենք, որ հնարավոր է, որ արդեն այդ փոխանցումները, մասնավորապես Ռուսաստանից Հայաստան կանխիկով են լինում։ Ինչով է դա պայմանավորված, մեր հիմնական հիպոթեզն այն է, որ քանի որ սանկցիաներով փոխանցումներ անելը շատ դժվարացել է եւ թանկացել է, որտեղ սանկցիաները հատկապես Ռուսաստան-Հայաստան փոխանցումները շատ են բարդացրել, շատ ռիսկային են սարքել եւ երևի թե շատ մարդ նախընտրում է ավելի շատ կանխիկով ուղարկել գումարները, որտեղ փոխարկումների տեսանկյունից, հա, այսինքն արժութային շուկայի տեսանկյունից մենք որևէ ճնշում չենք նկատել։ Անկախ ամեն ինչից գլոբալ Հայաստանի Հանրապետությունում կանխիկով եւ անկանխիկով գործարքներ անելու տեսանկյունից դա շատ մեծ կշիռ չէ, հա, այսինքն ընդհանուր հնայի տեսանկյունից, հա, բայց կոնկրետ տրանսֆերտների մեջ այդ կառուցվածքային փոփոխությունը նկատվում է, որ մենք այդտեղ ունենք, տեսնենք, որ տրանսֆերտները էապես մակարդակներով զիջում են իրաց նախորդ տարիներին, բայց ամեն հավանականությամբ երկիս գումար մեկը մտնում է, ավելի շատ քան մենք տեսնում ենք, ավելի քիչ քան այդ 5-10-15 տարի առաջ մակարդակների համեմատությամբ եւ այդ հիմնական կառուցվածքային փոփոխությունը ամեն հավանականությամբ պայմանավորված է այդ մի քիչ ավելի շատ կանխիկով ուղարկելուն, որտեղ այդ սանկցիաներով պայմանավորված փոխանցումները օբյեկտիվորեն դժվարացել են։